Այսքան մեծ թվով քաղբանտարկյալ մեկը երբեք հիշում որ եղած լինի Հայաստանում։ Արդար համարում եք մարդկանց քաղաքական հայացքների համար կալանավորելը։ Էլի արդար չի, միանշանակ արդար չի ու մարդիկ էլ կան իսկի հայացք էլ չունեն։ Մարդիկ կան որ կարծիք են հայտնում ու ձերբակալվում են։ Բնականաբար անօրինական է, ով ինչ ուզում անում է էլի այս երկրում սենց։ Դա մեր օրենսդրության անկատարելության արդյունք է, որ հնարավորություն է ստեղծվել երկրում այնպիսի ընդդիմադիր ուժեր ձևավորվելուն, որոնք պետության համար դառնում են անցանկալի կամ ձեռք են բերում, այսպես ասած, քաղաքական բանտարկյալի կարգավիճակ։ Մեկին հալածում են, մեկին տնտեսապես են ճնշում, երրորդին ստիպում են, որ հրաժարվի իր գաղափարներից եւ այլն։ Այդպիսի քաղաքականություն չպետք է լինի։ Դա մեր պետության թուլությունը է եւ մեր օրենսդրության անկատարությունը։ Որքանով որ այդ բացը շտկվում է, այնքան այդ քաղաքական բանտարկյալներ հասկացությունը վերանում է եւ իրենք էլ են որպես այդպիսին վերանում։ Ափսոս, որ մենք դրան դեռ չենք հասել։ Շատ են բան անում, բայց ես արդար չեմ համարում, չգիտեմ։ Կան, որ շատ անմեղ տեղն են մարդկանց։ Կա, անեց, հա, իրոք եթե սխալ բան արել են, հա, բայց կա, որ անարդար պայմաններում են։ Մեր երկիրը անարդարություն է տիրում, այդ երկրից ինչ սպասենք, դրա համար ես էլ չգիտեմ։ Բանտարկյալները, երբ քաղաքական պայքարը ուժեղանում է, շատանում է։ Մեխանիկորեն էլի Հայաստանն ապրում է մի ժամանակաշրջան, որ արհեստականորեն քաղբանտարկյալներ պիտի լինեն։ Կան պայքարող։ Արդար համարում եք մարդկանց քաղաքական հայացքների համար կալանավորելը։ Ոչ։ Ինչու՞։ Դե, քաղաքական պայքար է, եթե դու օրենքի խախտում չես անում, պատժել, դա նշանակում է հենց այդ պատժողն է օրենքի խախտում։ Քաղաքական հայացքների համար չեմ կարծում, որ կարելի է դատել։ Ոչ։ Եթե քաղաքական հայացքների համար կալանավորում են, այսինքն մարդը, մարդու իրավունքները սահմանափակում է։ Դա է նշանակում։ Այսինքն մարդու իրավունքների սահմանափակում ես, ինքը իրավունք չի ունենում ինքը ազատ արտահայտվելու իր կարծիքը։ Պարզ լոգիկա է, էլի։ Շատ Ուրեմն մինչև հիմա այդ բանտարկյալներին կպահի այնքան, մինչև իրա ընտրությունները անցկացնի։ Անցկացնելուց հետո կարող է ներում ստանան։ Բանտարկյալներին ներում տան։ Ուրիշ ոչ մի բան։ Ոչ։ Ինչու՞։ Եթե տվյալ մարդը վատ բան չի արել, ո՞նց տվյալ մարդուն կալանավորեն, ոսկի ուժով բռնեն, տանեն։ Այսօրվա դրությամբ կարող է ես այսօր հենց այստեղ քայլեմ, ես մի հատ սխալ բան անեմ, ինձ թափ ձերբակալեն, թափ տանեն։